Լոռու մարզի Ծաթեր համայնքը ունի 120 տնտեսություն, բնակիչների թիվը 420 է։ Գյուղում գործող համայնքային կենտրոնը լավ վիճակում է, կա նաև հիմնական դպրոց։ Խմելու ջրի խնդիրը համայնքում լուծված է, իսկ ճանապարհները ներկայումս բարեկարգվում են։ Համայնքի հիմնական խնդիրը ոռոգման ջրի բացակայությունն է, որի հետևանքով տարիների ընթացքում պակասում է հողագործությամբ զբաղվողների թիվը։ Այն դեպքում, երբ համայնքի բնակիչների հիմնական զբաղմունքը հողագործությունն ու անասնապահությունն է։ Համայնքում ջրվում է ընդամենը 15 հեկտար հողատարածք, մնացածը եթե անձրև կգա, բերքը լավը կլինի։ Այնուամենայնիվ, համայնքի ղեկավարը վերջին տարիներին ստացած բերքի քանակից դժգոհ չէ, պարզապես նշում է, որ եթե ոռոգման ցանց կառուցվի, ապա համայնքում վերքի արտադրության ծավալները զգալի կմեծանան։ Խնդրի լուծման համար անհրաժեշտ է 30,000 դոլարին համարժեք դրամ, որը համայնքը չունի։ Գյուղի բյուջեն տարեկան կազմում է ընդամենը 9 միլիոն դրամ։ Մեր մայր կանալին մոտիկ մի քանի տես երևի մոտավորապես մի 15 հեկտար հող կա, որ հնարավոր է, որ ջրվի, ու վերջ, մնացած հողերը չի ջրվում։ Այդ է մեր առաջնային խնդիրն այսօր արդեն տարիներ շարունակ չի բանը, ուրեմն ծորեն կարտոշկեն շատ քիչ հացել էր ցանքսը, այս վերջ 3-4 տարիների ահագին ավելացել է մանավանդ կարտոշկեն, բայց հնարավորություն չկա ջրելու։ Համայնքի երկրորդ խնդիրը նախակրթարանի կառուցումն է։ Ներկայումս Ծաթերում հրատապ ծրագրով հանդիսությունների սրահ է կառուցվում։ Հնարավորության դեպքում կբացվի նաև նախակրթարան, որտեղ այսօրվա տվյալներով հաճախելու ենթակա երեխաների թիվը գերազանցում է 25-ը։ Ծաթերից արտագաղթը այդքան էլ մեծ չէ, յուղից հատկապես շատ են հեռացել 2000 թվականին։ Անի Հարությունյան, Մոլորակ։